Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը չի վախենում նոր ընտրություններից։ Ավելի լավ է նոր ընտրություններ անցկացնել, քան ունենալ թույլ իշխող կոալիցիա։ 3 ARD հանրային հեռուստաընկերության եթերում ասել է Գերմանիայի կառավարության ղեկավարը։ Մերկելը ստիպված էր հստակեցնել իր դիրքորոշումը կանաչների և լիբերալների հետ կոալիցիա կազմելու շուրջ ընթացող բանակցությունների տապալումից հետո։ Ազատ դեմոկրատական կուսակցությունը հիշեցնենք շուրջ 4 շաբաթ տևած քննարկումների հետո կիրակի օրն անսպասելի օրեն դուրս եկավ կոալիցիոն բանակցություններից, հայտարարելով, թե մյուս ուժերի հետ անհաղթահարելի տարաձայնություններ ունեն։ Այս իրադարձությունն ամեծ աղմուկ բարձրացրեց աշխարհի թերևս ամենականխատեսելի երկիր համարվող Գերմանիայում, ցնցումներ առաջացնելով ֆինանսական շուկայում, ինչպես նաև լսելի դարձնելով շշուկներն այն մասին, թե Եվրոպայի ամենաազդեցիկ քաղաքական գործիչը համարվող Մերկելը կարող է թողնել կանցլերի պաշտոնը։ Վերլուծաբանները նկատում են, որ սովորաբար անաղմուկ աշխատող Մերկելի համակարգում լուրջ անսարքություններ կան, դեռևս հստակ չէ, արդյոք նրան կհաջողվի կրկին նույն վստահությամբ կանգնել ռելսերին, թե նա ճանապարհը շարունակելու է մաշված անիվներով։ Իշխող կուսակցության դիրքերը սեպտեմբերյան ընտրությունների արդյունքում թուլացան առավելապես 1 միլիոնից ավելի փախստականների առջև երկրի դռները բացելու քաղաքականության պատճառով։ Փոխարենը երկրում աննախադեպ աջակցություն ստացավ ծայրահեղաչակող մի անայլընտրանք Գերմանիայի համար կուսակցությունը, որին առաջին անգամ հաջողվեց խորհրդարան անցնել։ Մերկելի գլխավորած քրիստոնեա դեմոկրատական միության, ազատ դեմոկրատական կուսակցության և կանաչների բանակցությունների հաջողության դեպքում այդ եռյակը կարող էր զբաղեցնել Բունդեսթագի 709 տեղերից 393-ը, այսինքն 55%-ը, սակայն լիբերալների բանակցություններից դուրս գալուց հետո մասնակից մյուս ուժերին մնում է մանդատների ընդամենը 44%-ը, ինչը նշանակում է փոքրամասնության կառավարություն, իսկ դրան Անգելա Մերկելը կտրականապես դեմ է։ «Մեր երկրին կայուն կառավարություն է պետք», հայտարել է Գերմանիայի գործող կանցլերը։ Կոալիցիոն բանակցությունների տապալումը Մերկելի 12-ամյա կառավարման ընթացքում ներքաղաքական թերևս ամենասուր ճգնաժամն է։ Նոր կառավարություն ձևավորելու ուղին շատ ավելի բարդ էր, քան մենք բոլորս կարծում էինք», խոստովանել է կանցլերը։ Թեև նոր ընտրությունները չեն երաշխավորում Մերկելի գլխավորած պահպանողական ուժի հաղթանակը, ավելին Գերմանիայում մտավախություն ունեն, թե նոր ընտրություններում փախստականների հանդեպ թշնամաբար տրամադրված աջակողմյան կուսակցությունը կարող է ավելի շատ ձայն ներստանալ, այդուհանդերձ Գերմանիայի կառավարության ներկայիս ղեկավարը պատրաստ է ռիսկի գնալ։ Մյուս երրորդ և վերջին տարբերակն էլ կոալիցիա ձևավորելու հարցում երբեմնի դաշնակիցներին ընդդիմության ճամբար անցած սոցիալ-դեմոկրատներին համոզելն է, սակայն նրանք բացառում են այդ հնարավորությունը։ Երեկ Գերմանիայի նախագահ Ֆրանկ-Վալտեր Շտայնմայերը, աննախադեպ համարելով ստեղծված ներքաղաքական իրավիճակը, քաղաքական ուժերին հորդորել է վերանայել դիրքորոշումները, մտածել ոչ թե սեփական կուսակցության նախընտրությունների, այլ երկրի շահերի մասին։ 70 Jahren noch nicht gegeben hat.